պար են ստացվում, որ մտածում ես միգուցե ավելի ճիշտ է արհամարել, միգուցե տվյալ անձնավորությունը իրեն շոուի համար, իրեն ինչ-որ լայքեր հավաքելու համար արդահայտվում է, նախադասությունները ասում եւ չգիտեմ ինչքանով է պատկերացնում իրեն նախադասությունների իմաստը, դա իրեն խնդիրներն են։ Ամեն դեպքում հարցեր կան, որ վերջը պետք է պատասխաններ ստանան։ Պատասխան եւ լուրջ խիստ պատասխան, որովհետեւ բոլորդ ինձ լավ ճանաչում եք։ Ես 20 տարուց ավել արդեն գլխավորում եմ Հունարումյական Շամարդի ազգային հավաքականը։ Արդյունքներին բոլորդ լավ տեղյակ եք, իմ մոդեսմանը բոլորդ լավ տեղյակ եք, ես երբեք իմ աշխատանքի մեջ չեմ թերացել, 21 տարվա մեջ մի րոպե չեմ ուշացել իմ մարզումներից, բարդաճանաչ կատարել եմ իմ բոլոր ինձյանից հասանելի ինձ պահանջները և բնականաբար պետք է անեմ, ունեմ իրավունքներ, որը ես պետք է անեմ։ Եվ ցանկացած մարզիկ ունի և պարտականություններ և իրավունքներ։ Ես սկսենք այդտեղից։ Ինչ է նշանակում որևիցե մի մարզիկ իրեն տնում է, չգիտեմ, անհասանելի մի հատ հզոր ըմբիշի տեղ, որը ընտանուր արմամբ ունի երկու մեդալ և քննադատում է մեր հավաքականի, ասում է, ես մեդալներ ընդհանրապես չեմ հաշվում, ինձ համար նշանակություն չունի այն տասնյակ մեդալներ ձեռք բերած ըմբիշները, որ նրանք առավոտվանից երեկոյան միշտ բոլոր ուսումնամարզական հավաքներին մարզվել են, բոլոր օրենքներին, պահանջներին ենթարկվել են ազգային հավաքականի, մասնակցել են բոլոր մրցաշարերին, ինչ որ պլանավորվել է, և իրենց ուրույն տեղն են կդել ազգային հավաքականում։ Այլ ձևի, այլ մոդեցում երբեք չի եղել մեր հավաքականում, երբեք չի լինի, քանի ես գլխավորում եմ ազգային հավաքականը։ Ուրեմն ոչ մեկ իրավունք չունի ինքնագլուխ որոշումներ կայացնի, օրենքից դուրս քայլեր անի, ամբողջ աշխարհում ընդունված կարգ գոյություն ունի, բոլորը պարտավոր, պետք է պարտավոր են մասնակցել բոլոր ուսումնամարզական հավաքներին։ Ամեն մի մարզիկի հետ մենք ունենք եւ անհատական մոտեցում, մեկին մի քիչ շատ ծանրաբեռնվածություն, մեկին մի քիչ քիչ, պլանավորում ենք որ մրցում են մասնակցում, ինչ մրցում, այստեղ գոյություն ունի քաշային կարգ, պետք է քաշիդ կանգնես, պետք է կարողանաս ապացուցել, որ դու իրոք արժանի ըմբիշ ես։ Եվ անցնենք կոնկրետ Միրան Հարությունյանի ուրեմն ելույթներին, լրագրողներին անտատ ինտերվյուներ է տալիս, սկսեմ կեդարկել։ Մի քանի ամիսներ առաջ ասում էր, օլիմպիական խաղերից հետո ես գումար չեմ ստացել, համար առաջի սուտ։ Ուրեմն օլիմպիական խաղերից հետո, որը ավարտվել է 16 թվականի սեպտեմբեր ամսին, ինքը մինչև 17 թվականի մայիս ամիսը վարձադրվել է առանց մասնակցելու ուսումնամարզական հավաքների, առանց մրցումների մասնակցելու, և հայտարարել է, որ ես արդեն պետք է գնամ MMM, ինչ է անում չգիտեմ։ Դա իր խնդիրն է, իր ինքն է որոշում, որտեղ ուզում է թող գնա, ուզում է ընդհանրապես չպարաբի, դա իր խնդիրն է, բայց նման հայտարարությունները տհաճ է, տգեղ է, ասում է ինչ չգնահատեցին, իրեն դիմավորեցին ոնց որ օլիմպիական խաղերի չեմպիոն, բայց փաստը մնում է փաստ, պատմության մեջ է գրվում է, որ նա օլիմպիական խաղերի չեմպիոն չի, նա օլիմպիական խաղերի արծաթի մեդալակիր է։ Հաջորդ կետը, ասում է, ես կարող եմ գալ մասնակցել արդեն պարաբել, եթե ինձ վճարում են 3000 և ավել գումար, ամերիկյան դոլարի մասն է խոսքը։ Նոր ես կմտածեմ ոնց եմ մասնակցելու հավաքների, կմասնակցեմ, դե չէ, ուրեմն նախապայման է տնում
Հələ ինքը ոչ մի բան չի արել 3 տարի նախապայման է տնում, որ այս նախապայմանները ապահովելուց հետո ես արդեն կանցնեմ մարզուների։ Ուրեմն ցանկացած մարզիկ պետք է ապացուցի իրական վիճակը, դրանից հետո բնականաբար եւ իրեն քննադատականները կտան եւ ինքը կարող է իր պահանջները տանի, բայց դեռ ոչ մի բան չարած 3 տարի դու արդեն ինչ որ նախապայմաններ ես առաջարկում, դան ընդունելի է։ Եվս մի կետ, ասում էին Ռուսաստանի Դաշնությունում չէին ընդունում։ Դրա համար եկա Հայաստանի Հանրապետություն։ Դրանից հետո է Լևոն Ջուլֆալագյանը ինձ չէր ուզում ընդունել։ Հələ մի հատ հարց է ցագում, ի՞նչն էր պատճառը, որ դու Ռուսաստանի հավաքականում չէր կարող տեղ գտնել։ Արեք տեղից սկսենք։ Մի հատ հարգելի լրագրողներ, խնդրում եմ բոլոր Ռուսաստանի հավաքականի մարզիչներից, մարզիկներից մի հատ դքան հետաշկրվում եք իրանով, հարցրեք ի՞նչն է պատճառը, որ իրեն չեն ընդունել։ Միգուցե շատ լավ անձնավորություն է, կողքինները իրեն հետ հավասար չեն։ Արեք հասկանանք ինչու՞ն է պատճառը։ Երկրորդը, Հայաստանի հավաքականը բոլոր լավ մարզիկներին ընդունել է եւ ընդունելու է, ովքեր որ սրդացավ են, ովքեր որ ուզում են այս հանրապետության համար մեդալներ բերել, ովքեր որ նվիրված պարապում են, ովքեր որ համեստորեն ենթարկվում են բոլոր օրենքներին եւ պահանջներին, անխնդիր ոչ մեկի համար այստեղ հատուկ ինչ որ մոդեցում չկա կամ հագարակը մերժում, նման բան չի եղել եւ չի լինի։ Բոլորը հավասար են մեր հավաքականում եւ բոլորը պարտավոր են ենթարկվել օրենքներին եւ կանոններին, ինչպես բոլոր բնակավարներում։ Նշում է, որ միայն ռյոյից առաջ է ինքը Հայաստանի Հանրապետության հավաքականի հետ մարզումներ անցկացրել, եւս մեկ սուտ։ Ուրեմն 2016 թվականին շատ խնդրելով, չգիտեմ, բանանելով իրեն ընտարածվեց, որ Եվրոպայի առաջնությունից առաջ, Ռիգայի Եվրոպայի առաջնությունից առաջ 16 թվականի անհատական մարզում իրեն անձնական մարզիչների հետ տարբեր տեղերում, չգիտեմ, ինքը մոտավորապես մի 10 անձնական մարզիչ է ունեցել, եթե ոչ ավել, կարող է սխալվում եմ մի քիչ, եւ Ռիգայի Եվրոպայի առաջնության մասնակցությունը բոլորս տեսանք ինչ մասնակցություն եղավ, մի կոտեմարտ պարտություն եւ ավարտվեց իրեն մրցաշարը։ Նաև նշեմ, որ իրեն լավագույն արդյունքը միջև Ռիոյի օլիմպիական խաղերը եղել է եվրոպական խաղերի երկրորդ մրցանակակիր։ Ինքը մասնակցել է նաև աշխարհի առաջնություններ պարտվել է, մի խոսքով։ Եվ նաև նշեմ, որ 15 թվականի Հայաստանի Հանրապետության առաջնության մրցունների կշերտին ինքը չի կարողացել իրեն քաշին կանգնել։ Եվ բոլորի տեղեկություն, որ այն մարզիկը բոլոր ժամանակներում նման մոդեցում եղել է եւ ճիշտ հավաքականներում դա պահպանում է, այն մարզիկը, որը չի կարողանում իրեն քաշը ապահովել, դա պարտությունից ավելի վատ խայդարակ մոդեցում է, որ գիտենաք, այն մարզիկով չի կարողանում իրեն քաշը ապահովի, դա շատ վատ մոդեցում է եւ անընդունելի։ Եվ այս ամեն ինչից հետո ինքը հայտարարում է, ես մեկնեցի Բաքու։ Հարգելիներս, մեր բոլոր հավաքականի արջև հարցը դրված է եղել, ոչ մեկին չի պարտադրվել, ամեն մի մարզիկ իր մոդեցումով, բոլորս գիտենք, Բաքու են գնում, թե ասենք Ֆրանսիա, դրա համար բոլորին տրվել է իրավունք իրեն մոդեցումը ինքը ոչ մեկին չի պարտադրվել, դրա համար էլ ստացվել է, որ ինքը գիտեր, որ անելանելի վիճակ է, պետք է օգտվի այս առիթից եւ գնաց մասնակցելու, բայց կներեք, Բաքու առաջի անգամ մեկնել է մեր հավաքականը 2007 թվականին, բոլորս միասին էս նույն մեր մեդալակիրներով, աշխարհի չեմպիոններով եւ
Ինպես որ դա հերեսություն չի համարվում Բաքու եմ մեկնել։ Լավ է, սարը մեկնել ես, մրցում է եղել, դու որոշել ես, այդ ժամանակ ոչ մեկին պարտադրել չի եղել, դու էլ ինքնական գնացել ես, ապրես, գնահատեցինք, շնորհակալություն ասեցինք, բայց դա չի կարելի մադի փաթաթան անել եւ առավոտյանից երեկոյան ամբողջ աշխարհով մեկ հայտարարել ես Բաքու եմ գնացել։ Լավ է, սարը գնացել ես։ Ինչ է նշանակում ես հավատներին ընտարապես չեմ մասնակցել, եւս մի սուտ։ Մեր բոլոր հաստատիղների մեջ կա ինքը որ հավատներին է եղել, իշքան է եղել, ինչ մրցումների մասնակցել, եւ օրինակը պատահական չբերի, երբ որ Ռիգայի առաջնությունից առաջ ինքը չմասնակցեց որ ոչ մի հավաքի եւ արդյունքը անմիջապես բոլորս տեսանք։ Ռիոյից առաջ բոլոր ուսումնամարզական հավատներին մասնակցեց եւ ինքը ցույց տվեց, որ իրոք պատրաստ է։ Նշեմ, որ ինքը շատ տաղանդավոր ըմբիշ է, տվյալներով իրեն դա թաքցնելու բան չի, բայց սրանք էս ամեն ինչը, տաղանդ տվյալներ, էս ամեն ինչը միայն կարելի է աշխատանքի շնորհիվ ուրեմն հղկել եւ հասնել արդյունքների։ Այլ պարագայում իրենից շատ տաղանդավորներ էլ կան, տվյալներով էլ կան, այնպես որ ոչ մեկը իրավունք չունի առանց հավակականների, հավակիների առանց մրցումների մասնակցելու գասի ես եկել եմ, գնում եմ աշխարհի առաջնություն, ես ամենաուժեղն եմ, ես անփոխարինելի եմ, նման մարզիկներ մեր հավակականում երբեք չեն եղել եւ չեն էլ լինի, թող ինքը իրեն ականջին օղ անի, սրանից հետո թող իրեն հայտարարություններ իշկանել անի, էլ չեմ պատասխանելու իրեն, բայց ինքը թող լավ հասկանա իրեն տեղը եւ դիրքը եւ երբեք չափերը չանցնի, կընտրում եմ այս պունկտերով ամեն ինչ այնքան լավ նշեք, որ ինքը լավ գիտակցի, որ չի կարելի երբեք մարդու համբերությունը անցնել, որ բոլոր փալգագծերը, բոլոր փաստերով ներկայացնեն, թե ինքը ով է, որտեղ է եղել եւ որտեղից է եկել։ Ինձ որ նորից եմ կրկնում, բոլոր մարզիկները պարտավոր են ենթարկվելու սպորտի օրենքներին, քանի որ սպորտսմեն են, պատրաստնեն պայքարի, առանց պայքարի, առանց անցնելու նման ճանապարհ ոչ մեկի իրավունք չունի տեղ գտնելու հավակականում։ Եվ խոսքս վերջացնում եմ, դեղ մի ադել պունկտ է նշել, թե ես պարոն Ծառուգյանի հետ համաձայնեցնել եմ, ուրեմն հարգելիներս, պարոն Ծառուգյանը առ այսօր երբեք չի խառնվել գլխավոր մարզիչների հավակականների կազմ որոշելու, ինքը միայն կողմնագից է ուժերի եւ արտար պայքարի, դրա համար պետք չի մարդկանց անուններ շոշափել անտեղի